St. Louis, Missouri. Միսիսիպի և Իլինոյս նահանգների միջև գտնվող այս քաղաքի ծաղկունքի տարիները 1950-ականներն էին, երբ քաղաքի բնակչությունը հասնում էր 850,000-ի։ Դեռ 19-րդ դարում քաղաքը դարձավ Միսիսիպի գետի կարևոր նավահանգիստներից մեկը։ Այժմ քաղաքն ունի շուրջ 315,000 բնակչություն, որոնց շուրջ 1/3-ը ապրում է չքավորության շեմին։ Քաղաքը Միացյալ Նահանգներում մարդասպանությունների թվով ամենաբարձր ցուցանիշն ունի։ Այն համարվում է Միացյալ Նահանգների ամենաշերտավորված քաղաքներից մեկը։ Երբ 2014-ին Սանտ Լուիսի արվարձաններից մեկում Ֆերգուսոնում սկսվեց ցույցերի մեծ ալիք, Սպիտակամորդ ոստիկանի կողմից Սևամորդ Մայքլ Բրաունի սպանությունից հետո թերևս դժվար էր պատկերացնել, որ այս քաղաքը կդառնա Միացյալ Նահանգների շախմատի մայրաքաղաք։ Հարց է ծագում, թե ինչպես այս առաջին հայացքից ճգնաժամի առջև կանգնած քաղաքում կարող է սկսվել Ամերիկայի շախմատի վերածնունդը։ Պատկերացրեք, որ այս ամենի հետևում կանգնած է մեկ մարդ, արժույթի շուկայում հսկայական կարողություն կուտակած Ռեքս Սինգֆիլդը, ով թոշակի անցնելուց հետո որոշում է իր հայրենի քաղաքում զարկ տալ իր սիրելի սպորտաձևի զարգացմանը։ 2008-ին նա հիմնեց Սանտ Լուիսի շախմատի ակումբն ու ուսումնական կենտրոնը, կենտրոն, որը մեծ գործ է կատարում շախմատի պատմության հավաքագրման, պահպանման և ներկայացման գործում։ Սինգֆիլդի ջանքերը հաջողությամբ պսակվեցին։ 2009-ից սկսած Սանտ Լուիսի շախմատի ակումբը հյուրընկալում է Միացյալ Նահանգների շախմատի առաջնությունը։ Իսկ 2013-ից իր հիմնադիրի անունը կրող Սինգֆիլդի գավաթի առաջնությունը քաղաք է բերում աշխարհի լավագույն շախմատիստներին։ Մինչդեռ Սենտ Լուիսի մեծաթիվ համալսարաններ առաջարկում են շախմատի կրթաթոշակ։ Տեղի դպրոցներն էլ պարտադիր կերպով առաջարկում են շախմատի արտաժամյա դասընթացներ։ Եվ այսպես մեկ մարդու ջանքերով այս քաղաքում սկսվեց ամերիկյան շախմատի վերածնունդը, դարձնելով ամերիկան աշխարհում շախմատի առաջատարներից մեկը։ Եթե 2008-ին աշխարհի շախմատի լավագույն տասնյակի մեջ չկար և ոչ մի ամերիկացի, այսօր աշխարհի լավագույն տասնյակում Միացյալ Նահանգները զբաղեցնում է պատվավոր 3 տեղ։ Ինեսա Մխիթարյան, Ամերիկայի ձայն, Սանտ Լուիս։